makinaj mi geliyor. آره دو بس بوران سارا این شب آن عرف روزی دوباره این هر سکفه ها من حالا این پوکت شما با آن این ایراد اول بارف زیز این چه و ما هیما هیما آلو و ما هنچی ما من گت نبوم من առաջին հիվանդանոցի մոտ, որտեղ պատգամավոր ու մի քանի օր առաջ ազգային ժողովում Խլեշի քֆուրի արժանացած Ալեն Սիմոնյանը հարձակվել է Արտուր Դանելյանի վրա, ուրեմն հենց հիմա այստեղ տեղի ունենում մի շատ վատ բան, այս տղերքը չեն թույլ տալի, որ մենք մտնենք հիվանդանոց. Այս են նույն տղերքն են, որոնց ընկերներին տրանսսեքսուալները չանաջարդելով դուրս եկան կենտրոնի ոստիկանությունից. Այս են տղերքն են, որոնք հիվանդանոցը երեք պահում էին ու պարզվեց, որ իրանց ներկայությամբ հիվանդանոցում մտնում վիզ են կտրում. Այս այդ ուժեղ տղերքն են, որոնք հիմա մեզ չեն թողում. Հիշեք հատկապես այս մեջքով թեքված տղուն, հիշեք, որը շատ շուտ թեքվեց, բայց նկա ֆիքսված է, հիշեք այս տղերքի դեմքերը, այս ուժեղ տղերքի դեմքերը հիշեք. Հիմա անցնենք մեր խոսակցությանը. Ուրեմն ըստ տեղեկության, ինչ որ մենք ունենք, երեք Էդմոն Մարուկյանի կողմից Խլեշի քֆուրի արժանացած Ալեն Սիմոնյանը, որը տենց էլ այդ Խլեշի քֆուրի տակ մնաց, հարձակվել է Դանելյան Արտուրի վրա. Ես գրել էի մի քիչ առաջ, որ հույս ունեմ, որ Դանելյանը հասցրել է Ալենին անմոռանալի հետքեր թողնել ու հիշողություններ թողնել իր վրա. Բայց չգիտեմ, օրինակ հիմա վիճակը ոնց է Արտուրի, ոնց հասկանում եմ, ունի կոտրվածք ու ըստ էության ոստիկանները ստեղ են, որ ձերբակալ են Արտուրին, որովհետև այս տղերքը ուրիշ ձև չեն կարում, այս տղերքը մենակ կարան տենց տղերքի ձերբակալ են, հո տրանսներին չեն բռնելու, այս տղերքոնց կարան տրանս բռնեն, ճոգմեք տրանսները այստեղին սիլում են, իրանք բռնում են այն տղերքին, որոնք տրանսից տղա են, այս է իրանց կարացածը. Ու քանի որ Արտուրն էլ տրանսսեքսուալ չի հաստատ, այս տղերքից ոչ մեկի չանեն, չի ջարդվի այսօր, ու հուսով եմ որ այս վիճակը ու այս ոստիկանությունում այս անթասիբ վիճակը, որ այս տղերքի համակարգի վերևից սրսկել են, շուտով կավարտվի, ոնց որ հարգելի ոստիկանապետի հարգելին չակերտներում իհարկե, դա հարգելի չի կարալի, տես մարդը, տես տղեն, երեխու վրա զենք բարձաստող տղեն չի կարա հարգելի լինի, ոնց որ տրանսների կոմից ծեսկերածները չեն կարա հարգելի լինել. Հիմի այս ավիճակը ժողովուրդ ու հա մի քիչ ջղայնենք, բայց ինչ անենք, այս իշխանությունների կոմից, այս ստի ու կեղծիք, այս մուտիլովշիկների իշխանության կողմից ուրիշ բան սպասելի չի ու պետք չի ընդհանրապես սպասել ուրիշ բան, սրանց մաքսիմումը այս է, այսենց բաներով, սենց գոմիկական ատմաշկեքով, տրանսսեքսուալական ատմաշկեքով խաղեր խաղալնա, հարցակվել մարդուն խփել, հետո լացել ասել, որ մեզ ծեծել են, եկեք բռնեք, ես պատգամավոր եմ, ինձ ծեծել են, բան ու այս տրանսների կոմից ծեսկերած տղեկն էլ, սենց գան պահեն չթողեն, որ մենք բան անենք, մտնենք ներս, տենանք այդ ասենք մարդը ոնց է, կամ ասենք օրինակի համար ինքը տրանսների կոմից չի էլի, ինքը տրանս չի էլի, ճոգմակ ինքը տղա է, այսօր այս երկրում այդ տղերքը վտանգի տակ են, որտեվ այս տրանսսեքսուալների իշխանությունը ուրիշ բան չունի անելու, քան այսենց գոմիկական ատմաշկեքով իրանց պահեն։ Հիմա այսա կգա Ռուբեն Մելիքյանը ու հուսով եմ, որ կարանանք հասկանանք ինչի ես մարդիկ մեզ չեն թողում մտնենք, բայց եկեք մի հատ իրար հետ փորձենք մտնենք։ Ահա հիմա ես մոտիկանում եմ մուտքին, ծեծում են ու լավ է մարսում են, մարսում են, ծեծում են դոշերով ու բանով, տղերքը ձեզ ծեծում են ու մարսում են, այս մարա մեզ չտեք, իմացաք, ձեր թասիմը տեսել ենք, որ նարա երեք ոստիկանությունով հիվանդանոց էիք պահում, եկան վիզները կտրին գնացին, այդ է ձեր թասիմը, յա բանուս վրատ, անունդ ինչ աղբել ես, լրատ ասա, չէ շատ կարևոր է, բայց քան տղա ես խոսում ես, անունդ էլ ասա վրատ, բայց քան տղա ես խոսում ես աղբել,
Պատահա էս խոսում ես անունը տասա։ Բրատ անունը տասա։ Անունը տասա, ра տղայը ճունը պետքան անունը տասա այդքան տղա էս։ Հետ գնացեք։ Հետ որ հիշում եք որ տղա եք, միչե վերջ տղա եղեք ուրեմն։ Հետ գնացեք, մուտքը բաց եք։ Մի խանգարեք։ Արա վարքյան, էլի յատ էս մարդուն կը գրիկ ջան կտանեք էս տղու։ Ուրեմն էս են էս մարդիկ։ Էս մարդկանց մաքսիմումը էս, հա։ Ցավը տանեմ, ուղիղ եթերում եմ, հետո կխոսանք։ Ուրեմն էս է, հիմա Ռուբոնն էլ եկավ, Էլիքյան, հասկանանք։ Ուրիշ կա եկա։ Ոչ։ Դուժացա։ Դուժած, ծեցված, վերվացած էս։ Դուժացների մոտ առայժմ խստիվ արկելվումը, տեսակցությունը, որտեղ իրեն գտնում են ռեալի։ Նիվարկյան, ներողություն։ Նիվարկյան, էլի։ Ոչ մեկը չի խոսել, էլի։ Բանա տեսակցություն, բաստաբանելա տեսակցելու։ Ներողություն, սա տեսակցություն չի, սա սարքը։ Ռեանիմացիան օգտվում, ռեանիմացիան տեսակցությունը ընդհանրապես արկելվումը այս բանը։ Ուրեմն զուխ ֆունկցիոնալի զուգեցեք ուժով ժշտի մոտ։ Ես իր հետ խոսեմ։ Ոստիկանությունը որևէ խնդիր տեսնում ա՞ որ։ Իհարկե, բայց ոստիկանությունը տան հոլ։ Տապաճը հասկացա։ Հասկացա մեր բանը հիվանդանության մտանցումը տապած, տապածա մեր տվյալ պային կորոնավիրուսի տապած հետիների հետ տապած, որ ներկերվում են քարայի ներողություն։ Խնդրում եմ արիք չբերել։ Մարդուն ծեծում են, հետո էլ կորոնավիրուսով մարդուն արգելում են դեր։ Հաստաբարի չէ՞ ժողովուրդ ջան։ Ներողություն։ Արի խնդրում եմ, դուք շատ կորոնավիրուս։ Դուք շատ կորեկտ եւ ճիշտ պատասխաններ եք տալի ձեր հարցերին։ Դա կտայք այն ժամանակ, երբ որ նման հայտարարությունները գրված չլինեն։ Սա գրված է, եղել միջև ձեր ուզած դեպքի հետ կապված։ Ուրեմն հարցը ճիշտ է։ Հիվանդանոցի քարտի կանոն։ Դա որ ոստիկանները ասել գնան վիզա կտրեն այդ մարդու։ Ոնց է կանելու։ Սարսոնյան, խնդրում եմ։ Հարգելի, ներողություն։ Դուք վստահում եք այս տղեկի։ Արոս Սամսոնյան, ներողություն։ Ձեր ազգանունով ասեք, պարոն Մեքոյան։ Ուրեմն որևէ պարետիկան, որևէ այլ կառավարության որոշում չկա, որ հաստաբանին արգելի վստահորդի մոտ բարձրանա։ Խնդրում եմ հենց հիմա զեկուցեք հիվանդանոցի գլխավոր բժշկին։ Հենց հիմա խնդրում եմ զեկուցեք։ Ես հենց հիմա զեկուցեք։ Շնորհակալություն եմ։ Շատ շնորհակալ։ Էրոնիա։ Ոնց էրոնիա։ Էրոնիա չի, էրոնիա է, ոչ մի էրոնիա, այստեղ չկա կար բարկություն, որտեղ դուք խախտում եք սահմանությունը հենց հիմա։ Այո, որովհետև դուք արգելում եք հաստաբանին, կարող եք նաև տեղեկանալ, ես ճիշտ եմ համարում, որպեսզի տեղեկանալ, որպեսզի հաստաբանը այցելի վստահորդին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի տեղակալի կողմից ծեծված վստահորդին։ Ենթադրաբար ծեծված։ Չխախտեն ոչ մեկի ամբողջությունը կապված։ Շնորհակալություն։ Շուտ զեկուցեք կլինի, հա։ Պարոն Մելիքյան, մի երկու բառ խոսանք միասին։ Ներողություն եմ խնդրում։ Երկու հարց, պարոն Մելիքյան, իրավունք չունեն ፓստորեն այս մարդիկ խոչընդոտեն մեր մուտքը։ Ուրեմն իրավունք չունեն ፓստաբանի մուտքը խոչընդոտել։ Մնացածի մասով կարծում եմ, որ կան որոշակի համառապակումներ, բայց ፓստաբանի մուտքը որևէ կերպ խոչընդոտվել չի կարող, անձը գտնվում է բժշկական հաստատությունում, ፓստաբանը իրավունք ունի անխոչընդոտ մուտք ունենալ։ Հիմա դուք որպես Արտուր Դանելյանի ፓստաբան եք այստեղ, այս պահին ուզում մուտք։ Այո, այո, որովհետև եղել են գործեր, երբ ես ներկայացրել եմ Արտուր Դանելյանին, մասնավորապես հունվարի 28-ին ես եմ ներկայացրել Արտուր Դանելյանին, այդ փաստի ուժով ես իրավունք ունեմ որպես Արտուր Դանելյանի ፓստաբան նրան այցելել։ Շնորհակալություն։ Հա, խնդրեմ, լսեցիք ժողովուրդ ջան, ասել պարոն Մելիքյանի կարծիքը, ուրեմն ընդհանուր վիճակը տեսակ ոնց է, ինչպիսին է, ուրեմն այդ Էրեկ Էդմոնի հետ լրփի տղա իրար ասելուց հետո Ալենը տենց որոշելա, որ ինքը էլեն չի, ինչ որ Էդմոնն է ասում ու հելելա ու հարցակվելա Արտուր Դանելյանի վրա։ Կարծում եմ ինքը սխալվելա վսյոտեկի նվազագույնը առաջին հարցում, բայց մի հատ կարևոր բան։ Մենք այսօր շատ կարևոր խոսակցություն պետք է ունենանք։ Այսօր մեր ոստիկանությունը, որը ըստ էության դարրելա բանկեկի, դատարկ զրնգացող բանկեկի հավաքական կերպար, զբաղված է քաղաքական, բացառապես քաղաքական գործերով։ Դրա համար իրանք երբ որ բան են հիվանդանոց են պահում, գնում են ուժողի վիզ են կտրում մարդիկ ու լավ են անում, որտեվ այսօր այս ոստիկանությունը իրանք լամպաշկա ածականով հայտնի ոստիկանապետի գլխավորությամբ մաքսիմումը էս կարան անել։ Սրանց կարացածը քաղաքականն է, ավել ոչ մի բան չեն կարող անել։ Ու սրա համար նախ մյուս օրը մենք լիքը մտածելու բան ունենք։ Այս տղերքի ողնաշարից հանել են, ընդհանրապես ողնաշար չունեն այս տղերքը։ Այս տղերքը վախում են տրանսներից, այս տղերքը վախում են գեյերից։ Ինչի՞, որտեվ ազգային ժողովի ամբյոնից այդ տրանսներն ու այդ գեյերն են խոսում։ Իսկ մեր նման նորմալ մարդիկ, որոնք որ ունեն իրոք տղու ոչ միայն սեռական օրգաններ, այլ նաև մտածելակերպ, այս տղերքի համար այդ խորթ է։
ու այստեղերքը նաև ամաչում են իրանց կոչումներից, օրինակ մեկը մի քիչ առաջ տեսակ այդ մեկին խնդրեմ այստեղ օրինակ ամաչում է որ ինքը ոստիկան է ինքը տղայա դառնում են ժամանակ երբ որ պագոնի տակ է իրանց հայաթում չգիտեմ բայց պագոնի տակ տես գորգորում է հենց որ ասում է լա անունը տաս արա ասում է չեմ ուզում ասեմ խոսքի բան չկա ասելու չես սրանց պետք է սաղի շեյմինգ բլեյմինգ անել որտեվ սրանք սաղ պիտի վաղը մյուս օրը սաղի այսպես պատերին ըլնեն ոնց չպիտի լինի ոստիկանը սրանք սաղ ու դրա համար այսօր հենց այդ օրն է որ այդ Երևանից հետո այս սրանց նմանները են որ իրանք տղա են բայց մենակ պագոնի տակ հենց պագոնը հանում ես միանգամից զգում են որ իրանք տղա չեն կամ տրանսիկոմից սիլակ ուտող են իրանք այս սրանք վաղը մյուս օրը պիտի այս երկրում ոստիկանական համակարգում չլինեն որտեղ ոստիկանական համակարգը ворցերի տեղ է ոչ թե տղերքի որոնց որ կիսավորցները գալի ծեծում են այ այս է սաղ հարցը ու սրա համար այսօր մենք սաղը ստուժում ենք ու տուժելու ենք այնքան միջև որ այս բանի հրաչիկի սիգարետի հրաչի փեսու իշխանությունը չքցենք պոլին ու ոտերները սրբենք իր երեսի վրա դուք դիմակ չունեք ներսում որտակ մենք հիմա կազմակերպենք հիվանդանոցը դիմակ չունեք 500 հոգի հարգելի հիվանդանոցի դեմը բայ դիմակ իրանք իրավունք ունեն պահանջում որ դիմակով լինենք հիմա դիմակ ոնց բանանեն իսկ ու կարող ապտեկայում է դիմակ չունեք սպասի էլի շնորհակալություն աբովյան դարպասի բան աբովյան փողոցի բանից դեղատուն այսա հիմա էլ հիվանդանոցում Հիվանդանոց դեմը կանգնած ենք, ասում ենք գնացեք դիմակ առեք, որ կարանակ մտնեք հիվանդանոց։ Հիվանդանոցում դիմակ չկա։ Ո՞նց եք ուզում ոստիկանություն, մետ տղամարդկությունը լինի, բա պտի տրանսներն է ծեցեն, պտի մտնեն վիզե կդրեն իրանց կայնած վիճակում, պտի այսենց ուժեղ տղերքել լեն, որ ամաչեն իրանց անունը տալուց։ Այս ավիճակը, ժողովուրդ ջան, ու նորից ասացի նորեն Սիմոնյան Ալենը լայվ է մտել, ինչ որ նորից եմ ասում, լուրջ սենց հույս եմ փայփայում, որ Արտուրը Սիմոնյան Ալենին սատկացրել է որովհետև հարցակվողից պաշտպանվելու միակ ելքը իրանը նենց օրը գցելնա որ մյուս անգամ ռիսկ չանի հարցակվի մարդու վրա ու սրանից հետո տենց հալնելու այս գիծը անցնելուց հետո այս սրանք վաղը մյուս օրը Երևանի փողոցներում պիտի վախենան մանգան այ ոնց որ իրանց գիքորներ ասում որ ում բռնի ժողովուրդը պիտի ծեծի իրանից գողացածի համար իր պարքեվա վճարը ջեբից հանել կողել իր ջեբը դրա համար բոլոր այ դրանց պիտի այտեն սատկացնեն փողոցում որ իմանան ընդհանրապես ժողովրդի խափելով իշխանության գալը ու այդ ժողովրդի թալանելը որն է ու սրանք էլ պիտի վաղը մյուս օր այս տղու գլխավորությամբ նայեք այս այլիկը թեքվի ամաչում է ինքն իր դեմքից այս տղու գլխավորությամբ ու մնացածի պիտի վաղը մյուս օրը պատասխան տան ինչի էին ոստիկանությունը սարքում քույրիկների հավաքական ինչի էին ոստիկանությունը սարքում տրանսվեստիտների պաշտպանության ու տրանսվեստիտների կոմից ծեծ ուտելու բան կենտրոնակայան ինչի էին հիվանդանոց պահում հետո գալիս էին իրանց պահպանության ժամանակ մտնում մարդկանց վիզա էին կտրում այս սաղ պատասխանները համակարգային պետքա բոլորից ստանանք մենք այսքանը ժողովուրդ դեռ ես կմտնեմ նորից ուղիղ եթեր տենանք ինչա կատարվում հենա ոնց որ ինձ բողոքում են արդեն այն ուժեղ տղեն որ անունից ամաչում է այդ տղեն ոնց որ ինձ բողոքում արու բոյնես հավայ Կոստյանն էլ եկավ ինչ գիտեք դուք պարոն Տերնակալյան ես գիտեմ որ ամենակարևոր գործոններից մեկը այն է որ առաջինը հարվածողը եղել է Ալեն Սիմոնյանը իմ ունեցած տեղեկությունով ուղակի փողոցում մոտեցել բարևել ու հարվածել են դրանից հետո Արտուրը փորձ դիմել է ինքնապաշտպանության քաշքշուկա եղել որից հետո հիմա գտնվում է հիվանդանոցում որպեսի հաստեն մարմնական վնասված կա չկա ինչ աստիճանի է ոստիկաններն են Սամսոնյանը լավ ներկայացրեց ինչ կեցվածք են դրսևորել ասում են դիմակ չի կարել չունի ասում է դիմակ կարակ ճարեք մտնենք գնացե դիմակ են առել հիվանդանոց դեմը կանգնած դիմակ են առել էսա հա բան մենք են ասեք բալարիկ մենք խոսանք չէ ասեք հա խոսանք ինչա լավ ես ներսում ահա Այսա աստայության Կոնստանտին Տերնակալյանն էլ նույն բանը ասում, Ալենը եկել է, բարևել է ու խփել է։ Ես թերևս ավելացնելու բան չունեմ, մենակ մի բան կարամ ասեմ, անկեղծելի, իմ համար երբեք ընդունելի չի եղել այդ մոտեցումը, առավել եւս իշխանավորի կողմից, այն որ վրաս ոստիկանություն զանգելով եւ այլն։ Հիմա փաստորեն այստեղեն ճիշտ է հարցակվել Արտուրի վրա։ Դրանից հետո զանգել է ոստիկանությունը, ոստիկանները այդտեղ կանգնած սպասում են, որ Արտուրին, չգիտեմ, դերևս կձերփակեն կամ տես մի բան, որովհետև իրանց նորից եմ գրկնում, անելիքը էս է։ Ու մենք այսօր այս վիճակում ենք, ու այս ամեն ինչը նրա համար է,
որ ի՞նչ մենք տես մի բան կար մի հատ հաղորդում կար ասում էր ու այս ամեն ինչը դրա համար որ դու կունենաք լավ երեկո այս ամեն ինչը դրա համար որ կառավարական համառանոցում ուտեն 3000 դոլարանոց իկրա որ հրաչը վարչապետ Փաշինյանի աներձակը կոնտրաբանդայով սիգարետ տանի որ Աննա Հակոբյանը օլիգարխներին թալանի որ Նիկոլ Փաշինյանի աղջիկները մարդկանց դատի տան ու 2 միլիոն դրամ ուզեն որ Նիկոլ Փաշինյանը կարանա տարբեր օլիգարխներից փողը վերցնի կողի իր ջեբը որ պորտաբույծ նախկինում բարերում պիվի պարտք ունեցող ժողովուրդը դառնա падգամավոր նախարարի տեղակալ ու ձեր գրպանից պարգևա վճարները հանի դնի իր գրպանը այս ամեն ինչը սրա համար է այս սա ինչ որ կա դրա համար է ու մտածեք ինչքան եք հանդուրժելու էս այս վիճակը չնայած արդեն վստահ եմ ոչ մեկ չի հանդուրժում ինչքան եք սпасելու որ դրանց փողոցում չլղկեք վարիս բունի մաստով ծեծեք ինենց որ մյուս անգամ որևէ ալեն չհամարցակվի լնելով պետական բարձրաստիճան պաշտոնյա հարցակվի քաղաքացու վրա էսա այն որ ասում եք շմայսը բան ման շմայսը ՀՀԿ-ի են բաները տենում եք էս սրանց դեմքը տենում եք իրար ասում են բոզի վաստակ համաբանում պարլամենտում էսա սրանց դեմքը սրանք էս են ու սրանց մաքսիմումը այս է ալնելով պետական պաշտոնյա ջեբը դրած այդ մանդատը գալ հարցակվել մարդուրը վերջում է զանգել սրանց ասել եկեք ինձ փրկեք սրան դրան բռնեք կակրաս բանա բռնեն էսա քնթիրը քնթիրը սրանում է կայանում մենք ապրում ենք այս իրականության մեջ ու մենք ստեղ ենք վաղուց ու հուսով եմ որ շատ շուտով սրանից պրծնելու ենք այսքանը ժողովուրդ մի քիչ էլ էմոցիոնալ եմ երևի թե հասկանում եք ինչի բայց հուսով եմ որ ամեն ինչ իրա տեղը կընկնի շուտով արտուրին ես ամբողջությամբ աջակցում եմ ու ասում եմ որ նույնը ես կանեի ու կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին որ տենց կլյաուզնիկները կհարցակվեն ձեր վրա կլյաուզնիկները կփորձեն հարցակվել ձեր վրա այդ կլյաուզնիկներին ծեծեք ինձ ծեծեք որ մոռանան իրանց անունը ես նորից ասում հուսով եմ արտուրը հասցրել է իր վրա հարցակվողից իրոք համաչափ ինքնապաշտպանության ճանապարով ազատվի ու հասցնի նրան որ մյուս անգամ ռիսկ չանի այդ անի էսա այսքանը կխոսանք դեռ կապի մեջ կլինենք ես ստեղ եմ հուսով եմ այդքան դուխ չեն ունենա ինձ բռնեն եթե ունեցան բռնեցին հալալա իրաց մի վարքան կներ հայ դեպ հիմա այո Դեսա բան կանի Մելիքյանը ինչ ով Արտուրը հա հաստատ հա լավ այսքանը ժողովուրդ ես դեռ կմտնեմ ուղիղ եթեր հա Էդմոն Մարուկյանը ճիշտ էր հա մեկը Գրիգոր մեկը Գրիգոր Մինասյանի կողմից Էդմոն Մարուկյանը ճիշտ էր այսքանը շնորհակալություն ես դեռ կլինեմ ուղիղ եթերում լավ եղեք